Երեկ վարչապետը պարոն Կարապետյան մեր եթերում հայտարարեց, որ Ռուսաստանի հետ նման իրավիճակ ունեցել ենք նաև նախկինում, եւ ինքը երբ վերադառնա աշխատանքի, այս հարցերը արագ կլուծվեն։ Դե ինքը այդպիսի հայտարարություններ անում է, որովհետև ինքը վստահ է, որ ինքը չի վերադառնա աշխատանքի։ Ինքը արդեն սպառել է իր բոլոր ռեսուրսները։ Նույնիսկ եթե մենք ձեր հետ ուզենք, ինքը չի կարող վերադառնալ աշխատանքի, քանի որ իր արած բոլոր քայլերը վնասում են մեր երկրին, մեր ժողովրդին։ Դրա համար ես ասում եմ, Փաշինյանը եւ իր թիմը իրավունք չունեն գործ ունենան Հայաստանի եւ հայ ժողովրդի ապագայի հետ։ Իրենք ինչ կարողացել են անեն իրենց վախկոտությամբ, իրենց թույլ կեցվածքով, արդեն արել են, արդեն փորձանքը փորձանքի հետևից բերել են մեր ժողովրդի գլխին։ Դրա համար ունենք հունիսի 7։ Հայ ժողովուրդը պետք է սթափվի, պետք է հասկանա, որ սա կարևոր օր է, բոլորը պետք է գնան ընտրության, պետք է հեռացնենք Փաշինյանի իշխանությանը, որպեսզի ունենանք անվտանգություն, որպեսզի ունենանք զարգացող տնտեսություն։ Դա է միակ ճանապարհը։